Իրաքի օրերը կամ նաև չորեքշաբթի մենք եկեղեցու Քրիստոսի եկեղեցու հիմնական սովորելիքները դավանաբանությունը ամեն բան որ ամենահիմնական է որ մենք չենք կարած դիջենք այդ բաներից բայց խոսենք Աստված թող մեզ իմաստություն տա որպեսի այս մեր գիտելիքները իր փառքի համար գործածենք Այսօր երկրորդ օրն է, որ մենք այս բանը պիտի փորձենք անել։ Առաջինը մենք հիմնականում խոսեցինք Սուրբ Երրորդության մասին, այսօր պիտի խոսենք մարդու ստեղծագործության մասին։ Ինչպես, ինչ նպատակի ստեղծվեց մարդը և ինչ է նրա կոչումը ընդհանրապես։ Մենք անցյալ անգամ սերտեցինք նաև, որ Աստված չգիտես ինչի, ստեղծագործելուց առաջ խոսում է, զրուցում, և այս խոսքը Քրիստոսն էր, և Սուրբ Հոգի Աստվածը Աստծո խոսած խոսքը վերցնում և կյանք է դարձնում։ Մենք տեսնում ենք այստեղից, որ դատարկ անիմաստ Աստծո խոսք կարդալը շատ անպետք բան է։ Ինքը կարող է հետագայում օգտակար լինի, բայց ինքնին օգտակար չի, եթե Սուրբ Հոգիով խառնված չի, եթե մենք այն չենք ընդունում որպես կենդանի սերմ, որպես մեր մեջ պտուղտա, եթե մենք այդ բաները չենք վերցնում որպես կյանք տվող խոսքեր, որպես Աստծո խոսք. Այս վերջերս մի պատմություն իմացա, մեր եղբայրներից մեկը մեր շրջանի Տարալակյասի Եղեկնածորի պատմության երկրորդ գիրքն էր պատրաստում, մոտ 700 էջանոց գիրք է, այցելել է այդ մարդկանց, որոնք շատ թե քիչ հայտնի են եղել, որ ինչ եք պահել ձեր ծնողներից, պապից, տատից, ինչ են պահել։ Բոլորը ճղեկցել են։ Գիտես խի, իրանց պետք չի։ Ճիշտ է, ծևի քրիստոնյաներն են, երբեմն վերաբերվում են, բայց հեչ կարևոր չի, թե մենք որտեղից ենք առաջացել։ Կարող է կապիկից ենք, կարող է մարդուց ենք, կարող է չգիտեմ ինչից ենք, հեչ կարևոր չի, մեր եկեղեցու հիմնադրերը ով է, ովքեր են եղել, ինչ սուրբեր են եղել, այսպես թեթև սոլիկ ընկալումը կյանքի հանդեպ առաջաբերում շատ մեծ պատիժների։ Ինչի համար պատիժ, մենք այսօր կտեսնենք, բայց ուրիշ պատիժներ են լինում, մենք անընդհատ կրկնում ենք նույն սխալը։ Չորեքշաբթի շաբաթօր երեք ավակվել ենք եղբայրներով աղոթքի և աղոթքի նյութ մի աշխարհային հոդված կարդացինք։ Լավա չեմ վերեհետս, թե չէ դուք էլ կլսեիք։ Կարդաս կիմանաս այսօրվա մասինը, բայց 1919 թվի թերթի հոդված էր։ Մենք անընդհատ, մենք դասեր չքաղելով, որպես ժողովուրդ անընդհատ նույն սխալը կարող ենք անել։ Նույն սխալը առանց տարբերության։ Եթե թվերը չլներ, դու կիմանաս այսօր գրել ա ինչ-որ մեկը, միած գրող կամ բանաստեղծ կամ չգիտեմ ինչ։ Այս բանը շատ մեզ վշտացնում է, բայց առավել վշտացնում է, որ այս բաները անողը քրիստոնյաներն են, որոնք չեն ուզում դասեր քաղեն անցյալից։ Տերը թող մեզ ողորմություն անի և խղճա բոլորիս։ Առաջին տան 26 տունը այսպես է ասում, Աստված ասեց, մեր պատկերի նմանությամբ ես մարդ անենք, ծովի ձկներին, երկնքի թռչուններին, անասուններին, բոլոր երկրի վրա սողոցող, բոլոր անասունների վրա թող իշխի։ Աստված իր պատկերով ստեղծեց մարդը, Աստծո պատկերով ստեղծեց նրան, արու և եկ ստեղծեց նրան։ Աստված օրհնեց նրանց և Աստված նրանց ասաց, աճեցեք ու շատացեք, երկիրը լեցուցեք, անոր տիրեցեք,
ծովի ծկներին, երկնքի թռչուններին, երկրի վրա սողացող բոլոր կենդանիներին իշխեցեք։ Աստված ասեց, ահա ձեզ տվի բոլոր երկրի վրա եղած ամեն սերմ ունեցող խոտ և այլն։ Հիմա մի քիչ հետո Աստված պատմում է, թե ոնց ստեղծեց մարդուն ու կնոջը, մանրամասը։ Այս մանրամասների մեջ մեզ հետաքրքրում է մի բան, որ Տեր Աստված արևելքի կողմը Եդեմի մեջ պարտեզ տնկեց ու իր շինած մարդուն այնտեղ դրեց։ Տեր Աստված գետնին տեսնելու հաճելի, ուտելու աղեկ ամեն ծառ ու պարտեզի մեջ տեղը կենաց ծառը, բարին ու չարը գիտնալու ծառնալ բուսցուց։ Եվ պարտեզի ջրերը համար Եդեմից մի գետ կելներ, չորս ճյուղի կբաժնվեր։ Եվ այլն։ Տեր Աստված պատվիրեց մարդուն ասելով, պարտեզի բոլոր ծառերից համարձակեր, բայց բարի ու չարի գիտության ծառից մի ուտեր, քանզի այն օրը, որ անկե ուտես, անշուշտ պիտի մեռնես։ Եվ Տեր Աստված ասավ, աղեք չէ, որ Ադամ մենակ լինի, նրան մի օգնական անեմ իրեն հարմար։ Եվ Տեր Աստված դաշտի բոլոր գազանները, երկնքի բոլոր թռչունները հողից շինեց ու Ադամի առջևը բերեց, որպեսի տեսնի, թե անոնց ինչ անուն պիտի տնե։ Ադամ ինչ անուն որ դրավ, շնչավոր կենդանի, այն եղավ անոր անունը։ Ադամ բոլոր անասուններին, երկնքի թռչունների, դաշտի բոլոր գազաններին անուններ դրավ, բայց Ադամին հարմար օգնական չգտնվեց, և Տեր Աստված խորունք քում բերեց Ադամի վրա, ու նա քնացավ։ Նրա կողի ոսկորներից մեկը առավ, նրա տեղը միս լեցրեց, Տեր Աստված Ադամի առած կողի ոսկորը կին շինեց, ծանիկա Ադամին բերավ։ Ադամը ասավ, հիմա ասիկա ոսկոր ես ոսկոր, մարմին ես մարմին է, ասիկա կին կոնչվի, քանզի իր այրեն առնվեց։ Նրա համար այրը պիտի ձգի իր խորը ու մորը և իր կնոջը պիտի հարի ու մեկ մարմին պիտի լինեն։ Մեր համար շատ կարևոր մի բան կա, մենք անցյալ անգամ այս բանը խոսեցինք, մենք բոլորս ծնունդով Ադամի Եվայի սերնդից ենք, որովհետև Աստված ասեց, աճեցեք, բազմացեք, երկիրը լցրեք։ Եվ ես շատ կարևոր մի հանգամանքա, որ մենք ծնունդով սկիզբ ենք առնում երկու բանից, առաջինը հողից, երկրորդը Աստծուց։ Եվ ես իմաստով բոլոր անասունները, բոլոր ձկները, բոլոր թռչունները, բոլոր բուսական և կենդանական աշխարը Աստծո որդիները, որպես ստեղծված։ Ուրեմն բոլորս որպես ստեղծված Աստծո որդիներ ենք, մինչև այն օրը, երբ որ մեր հայրը Ադամը մեղ գործեց։ Գրիգոր Տաթևացին 4 մեծ տեսակ օրհնություններ է ասում, որ ուներ Ադամը, 8 տեսակ։ Աչքեր ուներ, աչքերով Աստծուն էր տեսնում։ Տեսեք, այսօր մենք հավատքով ենք մոտենում, մենք Աստծուն քիչ ենք տեսնում։ Երբեմն, ոմանց մոտ մի միլիոն երորդական վարկյան փայլատակում է ճաճանչը փառքի Աստծո ողորմության։ Ինչ են անում? Խառնվում են իրար։ Աստծո որոշ փառքը մարդիկ երբեմն տեսնում են։ Ուրեմն 8 տեսակ մեծ օրհնություն ուներ Ադամը որպես Աստծո զավակ։ Երկրորդ, Աստծո հետ խոսում էր։ Քրիստոսով վերականգնված մարդիկ երբեմն խոսում են Աստծո հետ։ Ես անցյալ անգամ այդ օրինակը պատմեցի, թե ինչպես կարդացի հայրերից գնացի մեր մեծահասակ եղբայրներին, ասես, ո՞նց են գրել, ի՞նչ են իմացել, որ մեր օրերը սենց բաներ առնելու հայրերը։ Ասես, տղա ջան, ո՞չ են նստել, մտածել գրել։
Աստծուց առել են, ստացել են, կապնվել են Աստծու հետ և մեզ փոխանցել են։ Երրորդ մեծ օրհնությունը Ադամի այն էր, որ Ադամը անմահ էր։ Դուք ինչ ուզում եք քարոզեք, Աստված տեսավ, որ բարի է, մահը բարի բան չի։ Ադամը անմահ էր։ Հաջորդ, անախտ էր, մինչև ջրհեղեղը չի գրած որևէ մեկը, որ հիվանդանա, չի գրած, ինչի, ոտև Աստծո հոգին վրաներ էր ու բժշկում էր, հետո հաքել էր, Ադամը հաքուստում էր, ինչ էր հաքել, լուսեղեն շոր էր հաքել, կաշվի հաքեստը հաքավ, իր որ մեղք կործեց, ուրեմը Աստծո փառքն էր հաքել, հետո հասակը անծերանալի էր, օրինակ մեր թորնիկները պուչուր են, օրեոր մեծանում են, ես էլ հիշում եմ, որ ոնց եմ պուչուր եղե, մեծացել եմ, հետո հիմա նայում եք, տենում եք, այդքան էլ հարմար չի վիճակս, սպիտակ մազեր, կնճիրներ և այլն հիվանդություններ, Ադամը ստեղծվեց անծերանալի հասակում, կատարյալ և ամբողջովին Աստծո փառքի և նմանության նման։ Հաջորդը օրհնությունները իշխանություն ուներ ամեն ստեղծվածի վրա, ասմածովերի ձկների վրա, է հայտնի է, որ հին Հայաստանի տարածքում եթե մի պարտեզ են, դե իսկ ոնց պտի ղեկավարի ծովի ձկներին, ուրեմը տեսնում էր, ոնց պտի ղեկավարի ստերին, թրչում են, թրչումներ կա 7, 8, 9 կիլոմետր թրչում են, չէ, է դու ստե նստած իրանց ոնց պտի ղեկավարի, որ չես տեսնում, ստից ղեկավարությունը, ինքը իսկական էր ղեկավարում, ինքը տեսնում էր, ուրեմը հեռուստացույցը ինչ է, գիտեք, Աստծո փառքի ճաճանչի մարդկային դրսևորումը, ինչ հետաքրքիր բան է, ուրեմը մարգարեությունը լուներ, սրա համար, կնգանես տնում, ինչ ասում, սրա համար հայրը, մայրը պտի մարդը թողի ու միանա կնոջը, հայր մար չկա, ապագայի համար էր մարգարեություն։ Հիմա այս սքանչելի վիճակը և եդեմական պարտեզի ամբողջ օրհնությունները այս մարդը վայելում էր, ինչ էր արևոր արժանացել էր, իրա համար կանգնել էր, բան էր չէր արել, այս բանը կոչվում է շնոր, տեսեք ութը պարգևներ, սա շնորի աստվածային տնտեսությունն է, որ մարդը կարող է վայելել Աստծո փառքը, Աստծո ողորմությունը, Աստծո ներկայությունը, ինչ պիտի անել, որպես այդ շնորը չխափանվեր, մնար, պիտի մի հատ եղող պատվիրանը պահեր, այսօր մենք ինչ պիտի անենք, այսօր մարդությունը քրիստոնյաների այսօր բացասական ու դմբող բթամտությունը կայանում ամբողջ աշխարում նրանով, որ մտածում են, ով ինչ ուզում է թո անի, ես իմ Աստծո հետ իմ քեֆը կքաշեմ, մենք 92 թվին Ամերիկային էլ ասեցին քարոզներին, ամերիկյան եկեղեցներին են քարոզը, ասեցի այդ անտարբերությունը, որ դուք ցույց եք տալիս, ով ուզում է թո գնա ու մնտրի, անեց մարդիկ ընտրեցիք, որ ձեր գլխին փորձանք են բերելու, դուք չեք կարալու դրանից ազատվեք, գիտեք այսօր անձնագրերում հայրում այս փոխել են, հա, ծնող առաջին, ծնող երկու, ես ինչը, մայմունությունը, ու Աստված ես երկրներին, որոնք Աստծո օրենքից, Աստվածաշնչից դուրս բաներ են ընդունում, պտի խփի ու միջոցով ամենաայլանդակ ու վայրակ մարդկանց միջոցով, սա երբեք չմոռանաք, ինչպես կարող էր Ադամն ու Եվան մնային շնորի մեջ, եթե պահեին Աստծո
մի հատ եղող պապիրանը որ նացում էր այս ամբողջ վայելքներից կարող ես օգտվել ուտել հա 4 տեսակ ջուր կարածքում ես մեկը մեկի ծնտիր չէ հազարավոր տեսակի պտուղներ կարած վայելես բայց այս ծառի պտուղին բոլի չկապտես մարդն է ինչ արին գիտես լրիվը մոռացան կենտրոնացան այդ արգելված պտուղի վրա ես շատ քրիստոնյաներից եմ լսել ինչի այդ բանը արեցին բայց այսօր նույնը մենք ենք անում մենք կարդում ենք ավետարանը որտեղ գրած է մի ցանկացի ու ցանկանում ենք որտեղ գրած է մի խաբի խաբում ենք ասում եմ ինչ է սուտ ասում ասում է սուտը օգտակար սուտ է բախ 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 մարդիկ կարում են հնարեն բայց աստված ասեց ադամը ինչ անուն դրեց դա եղավ նրա անունը էլ չտի փոխենք չորի վերափոխենք աստվածային տնտեսությունը շատ կարևոր է որ մենք հիշենք որ մարդը որ ստեղծվել է դա ստրուկչի ստեղծվել աստծո զավակ է Երբ Աստված ինքնիշխան կամք էր տվել մարդուն, ինքը իրան ղեկավարում էր, ինքը կարար Աստծո ասածները աներ եւ կարող էր Աստծո ասածները չաներ։ Դրա համար Աստված մարդուն պատժում է։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, եթե մարդը չկարանար լավ բան չաներ, մենակ ինքը բնականից վատ բան աներ, Աստված չէր պատժի։ Կասեր, մարդը դատաստանյորը մարդիկ կկանգնեին աստծուն, կասեն, դու մեզ սես թույլ ես տվել մեղավոր, հա, մեկ էլ մեղք ենք գործում, ինչ ես տատում, մեր բոլորի մեջ աստված դրել է կանգ, ինքնիշխան կանգ, որպեսի մեղքին հակառակ կանգնենք և բարի գործելուց չձանձրանանք, և մենք միշտ պիտի հիշենք, որ Ադամն ու Եվան Քրտնաջան չաշխատեցին, որպեսի արժանի լինեն դրախտի այդ վայելքներին, հապա ինչ արեցին, դա Աստծո պարգևն էր, աստվածային շնորը, որ իջավ և նրանց օրհնեց։ Եվ մարդը աստվածային շնորի համապատասխան մեծ տնտեսություն ստացավ գործել երկրի վրա, Եվ ղեկավարել երկնքի տակ եղող ամեն տեսակի արարածներին, բույսերին, կենդանիներին եւ այլն։ Սա շատ էական է հիշել, որ սրա արդյունք որպես ինչ եղավ։ Սրա արդյունքը այն եղավ վատ բանը, որ երբ որ չարը ներգործեց, խաբեց մարդկանց ներգործեցին։ Այդ ամբողջ ենթաերկնային երկնքի տակ եղող զորությունները ստացան չարի բնակության վայր լինելու իշխանություն։ Նրա համար Պետրոս առաքյալը ասում էր, այդ չար զորությունները երկնքի տակ եղող, որ ներգործում են մարդու մեջ, զորությունները ստացան։ Բայց մարդը մի շատ բարձր դիրքի էր դրված եւ այդ հրեշտակներին աստծո պաշտամունք տանող էակը որին լուսաբեր էին ասում նախանձեց մարդու դիրքին աստծուն ասեց ես հողից սարքածը պետք ես սրան երկրպագեմ ես ձեզ ցույց կտամ ձեր ասելը ու սկսեց հոխորտալ եւ սատանակոչեցյալը օծի կերպարանքով խապեց մարդկանց մեղք գործեցին։ Պողոս առաքյալը իր նամակներից մեկի մեջ գրում ասում է հիշեք Ադամը մեղք չգործեց հապակինը։ Շատ քարոզիչներ գտնում են որ Ադամը սեփք ձերով գրխով արե ասել է հելը կեր տենակ կմերներ չէ, եվ որ կերել ա տեսել ա չի մերը, հետո ինքն ա մերը, ինքն էլ ա կերը,
Ուրա բախի չմեռանք ասում ա։ Ինչ իմանամ։ Բա հետո ինչ դիլնի։ Ուրեմն էս նախանձը սատանայի էս գողտրիկ մոտեցումը առաջ բերեց պատվիրանի խախտում։ Եվ էս պատվիրանի խախտումը ավերեց Աստծո տնտեսությունը։ Մենք ուզում ենք ձեզ շատ լուրջ մի բան հիշացնենք։ Երբ որ մկրտվողը կանգնում է եկեղեցում մկրտվելուց հետո, քահանան շատ հետաքրքիր բան է ասում։ Երկու մեծ բառ օգտագործում մկրտվածի համար։ Օրհնյալ լինես, ասում է, փրկվածդ Աստծո, և օրհնյալ լինես օծյալդ Աստծո, այդ մարդը Աստծո օծյալն է դառնում։ Փրկված մեկը, հա՞։ Դու ինչ ա մտածում ես, որ Ադամին ուրիշ ձևի ա նայել Աստված, ինձ ու քեզ ուրիշ ձևի։ Եթե մենք մեղք ենք գործում, կամ ա թե ա կամ ա, գիտությամբ թե անգիտությամբ, մենք պարտավոր ենք նույն զղջման ապաշխարության խորհուրդը անցնել, անկեղծ սրտով զղջալով, որպեսզի վերականգնվենք Աստվածային շնորհի տնտեսության մեջ։ Երբ որ ասում են, նրանք մեղ գործեցին, իրենց մերկությունը տեսան, է ինչ աչք չունեին, լավ էլ աչք ունեին, շատ էլ բան էին տեսնում, և ես ձեզ ասեմ, շատ-շատ բան էին տեսնում, երկնքի մեջ եղող բոլոր թռչուններին տեսնում էին, ծովի ձկներին տեսնում, ուրեմն շատ ավելի սուր տեսողություն ունեին, բայց իրար մերկություն չէին տեսնում, որտեղ իրար վրա նայելուց Աստծո փառքն էին տեսնում։ Այդ այսօր, եթե գնաք, ես փոքր ժամանակ շատ եմ զմայլվել ծիծեռնակով։ Այդ ծիծեռնակը այնպես բույն է սարքում, թե ինքը թքում է այդ բաները կպցնում, մի հատ ամուր սենց բան է սարքում, ծիծեռնակի բույն, հա՞։ Եվ եթե ուշադիր նայեք, արագիրները չոփեր են տանում, բույն է սարքում, և քամին է ծառը կարա ջարդի, այդ չոփերը չի փոխում։ Ինչ ա, ցեմենտ բետոն են անում, հա՞, երկը ո՞նց են կպցնում։ Աստված ամեն մեկի մտքի մեջ հունար ա դրել, հանճար ա դրել, որպեսզի այդ ձևի սարքեն, բայց ծիծեռնակը չի կարա արագիլի բուն սարքի, ինչքան ուզում ա ծխծվա, արագիլն էլ ինչքան ուզում ա փոքրացնես, չի կարա ծիծեռնակի բուն սարքի, Աստված ինչ դրել ա մեջը, այնի կարան անեն։ Ինչքան ուզում եք մեղուներին շաքարը ու նաբաթով կերակրեք, մեղու չեն կարա դառնան այդ ավելորդ ճանջերին։ Մեղուի ճանջը ինքը կարա մեղը սարքի, ուրիշը չի կարա, ինչի համար, որտեղ Աստված էդ ա դրել իր մեջ։ Ես մի հատ ֆիզիկոսի գիրք կարդացի, ասում ա, որպեսի այդ գեղձը, որ մեղվի մոմա սարքան, երկրի վրա կարողանան սարքել, հիմա, բայց քանի հեկտար տարածությամբ շատ մեծ գործարան սարքեն, որ մի միլիգրամ մոմ սարքեն, մազալու բանա, արհեստական մոմ ինչքան ուզես կա, բայց իսկական մոմ չեն կարում սարքեն, այդ մեղուն տեսել եք մեղուն, ինչի համար, Աստված այդ բանը դրել է դրանց մեջ։ Եվ հետաքրքիր է, որ Ադամն ու Եվան Աստծո պատվիրանը խախտելուց այդ խիստ ցանկալի աստվածային վայրքից իրանց զրկեցին, գիտակցաբար զրկեցին, հասկանալով զրկեցին, դրա համար Աստված մեղքերի թողություն չարեց, հապա այդ ամենից իրանց զրկեց։ Բայց այդ զրկելուց հետո մի վատ բան կատարվեց, մահը աշխարհ մտավ որպես աստվածային անեծք։ Հետո շատ կարևոր մի բան եղավ, մարդիկ սկսեցին Աստծուց օտարանալ, Աստված գրվածը վռնդեց նրանց Եդեմի պարտեզից, չէ՞, հետո ինչ արեց, հիշում եք,
եւ ամեն կողմ 4 կողմ դարձող թուրը, հա, ուրը այդ քերովքները դրեց, որպեսզի դրախտի ճանապարհը փակեն եւ այլևս մարդը չկարողանա մոտենալ այդտեղ։ Ես ուզում եմ նաեւ Աստծո մի քանի անեծքներ այսօր կարդանք։ Երբ որ գիշերվա ցերեկվա զով ժամանակ Աստված մոտեցավ Ադամին ու Եվային, սրանք փախան ու պահկվեցին ծառերի հետևին։ Հիշում ենք, հա՞, էսի լավ հիշում ենք։ Տեր Աստված Ադամին կանչեց ու ասեց, «Ո՞ւր ես»։ Եվ նա ասեց, «Պարտեզի մեջ քո ձայնդ լսեցի, վախեցա, որովհետև մերկ էի, պահվեցի»։ Աստված նրան ասեց, «Ո՞վ հայտնեց քո մերկ լինելդ, արդյոք կերար այն ծառից, որի համար քեզ պատվիրեցի անկեչուտ ես»։ Ադամը ասավ, «Այն կինը, որ ինձ հետ ըլլալու տվիր, նա ինձ տված ծառեն ու ես կերա»։ Տեր Աստված ասաց կնոջը, «Ինչ է այս քո արածդ»։ Կինը ասեց, «Օձը ինձ խապեց»։ Եկեղեցու հայրերի համար էսի շատ կարևոր մի տեղ է, որտեղ մենք տեսնում ենք Ադամի շատ վատ պահվածքը։ Ինքը փոխանակ կնոջը պաշտպանի ինչ-որ ձևով, ասում է ինքը արեց։ Դրանով նկատի ուներ Աստծոն մեղադրելը։ Եթե դուք ուշադիր նայեք այսօրվա մարդկանց խոսքերին, նրանք կարծես ամեն բանի համար Աստծոն են մեղադրում։ Ես ինչ կյանք հա, եկել ենք ինչ ասենց տարապենք, չարչարվենք, հետո մերնենք։ Մենք ենք կարևում են, ումբր ենք խոսում։ Եվ եթե մենք Ադամի նման նույն մեղքը չենք գործել, այսօր շատ շատերը մեզնից նույնանման մեղքեր գործում են։ Ես հիշում եմ, մինչև ապաշխարելը, երբ որ սկսել էի ավետարան կարդալ, մի գյուտ էի արել, որ շատ անգամ մենք մեղք ենք գործում, որ այդ մեղքը մեզ նույնիսկ վնասա, պետք էլ չի, մարդկոր են։ Օրինակ, սուտ ենք ասում, որ մեզ անօգուտ է, այդ սուտը պիտի տանի մեզ ուրիշ սուտեր էլ ասենք, որ ծածկենք, բայց ճիշտ ասենք, մեզ ավելի լավ կլներ։ Սա նշանակում է, որ մեր բնությունը, մեր մարդկային էությունը իսպառ ապականվել էր։ Ուզում եմ իրար հետ կարդանք աստվածային անեծքները։ Տեր Աստվածը օձին ասեց, «Այս անելուց համար բոլոր անասուններից, դաշտի բոլոր գազաններից անիծյալ լինես, փորից վրա քայլես, կյանքի բոլոր օրերը հող ուտես, քո կնոջ մեջտեղ, քո սերնդից նրա սերնդի մեջտեղ թշնամություն պիտի դնեմ, նա քո գլուխը պիտի ճախճախի, դու նրա գարշապարը պիտի խայթես»։ Երբ որ ես ու դու ունենք Եդեմի պարտեզի մեջ այս բանը լսելու, ահագին ուրախանալու առիթ ունենք։ Աստված ուզում ասի, «Քո սերունդը ու կնոջ սերնդի մեջ թշնամություն եմ տնում»։ Մենք գիտենք, որ այստեղից սկսեց կնոջ սերունդ փնտրվելը։ Կնոջ սերունդը պետք է գար օձի գլուխը ճարճախեր։ Եվ այս պատմությունից մոտ 4,000-5,000 տարի հետո կնոջ սերունդ եկավ, որ ծնվեց Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքի մեջ, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոս, եւ իր ծնունդով, իր սուրբ մկրտությունով, խաչի վրա մահվանք եւ երրորդ օրը հարություն առնելով, համբարձվելով իր չարչարանքներով ու տառապանքով օձի գլուխը ջախջախեց։ Հիշեցնեմ ձեզ մի քանի բան խաչելությունից։ Երբ որ ժողով էր, հրյաները հավաքվել էին, որոշեն, թե ինչ անեն Հիսուսի հետ, Սատանան մտավ մարդկանց մեջ, ասեց, «Գոռացեք, ասեք դրան խաչ անի»։ Հիշում եք, Պիլատոսն ասում է, «Այս մարդը բան չի արել, եկեք սրան էլ ազատեն, ձեր բարապայն է»։ Չէ, ասում են, «Դրան խաչը անի»։ Երբ որ Հիսուսը ոչ մի բան չպատասխանեց եւ խելոք այսպես խոնար սպասվում էր խաչելիության, տարան ու խաչը հանեցին։
Երբ որ Սատանան տեսավ, որ Հիսուսին մեղք չգործած, խաչ են անում, հիշում եք ինչ ասեց, մտավ այդ նույն ժողովրդի մեջ, ասեցին, ի՞չի խաչից, այդ ի՞չ ես անում, դու որ այդ խաչի վրա մերնես, դու կարաս պատարակը լնես, զոհր լնես, մեզ փրկություն լինես, ես Սատանան կատաղել է, որովհետև չեր կարողացել ստիպի Հիսուսին մեղք գործելու։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, այսօր ես նույն չար զորությունը ստիպում է, որպեսզի մենք մեղք գործենք, գիտակցական մեղքեր գործենք, չապաշխարենք, չսղջանք, որպեսզի չկարողանանք Աստծո ձեռքը գործիք լինելու, իր Սուրբ ավետարանը աշխարհին տանելու համար։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Ուրեմն, երբ որ մարդը ու կինը լսում էին այս Սատանայի սերնդի մասին եւ կնոջ սերնդի մասին պատմությունը, ուրախացան, բարի լուր ստացան այդտեղ։ Տեսեք ինչ է ասում, կնոջ սերունդը քու գլուխդ պիտի ճախճախի, դու նրա գարշապարը պիտի խայթես, գարշապարը խայթել հայերեն նշանակում է չարաչար մահով պիտի սպանվես։ Կնոջ սերունդը մեր Տեր Հիսուս Քրիստոսը չարաչար մահով սպանվեց, բայց Աստծո անեծքը շարունակվեց, կնոջը ասեց, քու հղությանը ցավերը խիստ պիտի շատացնեմ, ցավով զավակ ծնանես, երկանը հնազատ լինես, նա քո վրա պիտի իշխի։ Ես այդ մենք գիրք էինք թարգմանել, չեմ ան, հիշում եք, գեղեցիկ շատ գեղեցիկ գիրք էր մեր գրադարանում կա, կոչում էր կնոջ քահանայություն կամ կնոջ կոչումը։ Շատ մեծ մի կին էր, մեր եղբայրներից մեկը իր մոտ եղել, ասում է սենյակը, որ այդ կինը Ժո Քրուասան անունը ֆրանսիացի, այդ կինը, որ այդ սենյակում կար, հանկարծ դու մտնում ես, ասում է այդ սենյակ, Սուրբ Հոգեով լցում ես, բայց տղամարդ էր ասող, ասում է դու քեզ սենց տղամարդ ես զգում այդ կնոջ ներկայությամբ։ Շատ կարևոր է կնոջ հնազանդությունը, խոնարհությունը։ Այսօր մենք ապրում ենք ընտանեկան դժվար վիճակում, տղամարդիկ մի քիչ փող մող ըստի ծնդից ճարում, տանից կանած, պարտականություններից փախնում, կինը կարծես թե փիղա, ինքը ղեկավարում է, ու այդ ամբողջ տանջանքը, չարչարանքը ընդնում է իր գլխին, ամբողջ պատասխանատվությունը, որ դրա համար կինը երբեք նախատեսված չի սիրելներ, ու տենց ընտանիքները թուլանում են, և Սատանան դրանից հրճվում է, կնանիք էլ դրանից ոգևորվում, ասում են ինչ ուզեմ կարամանեմ, իշխանությունը վերցնում են և կործանում, իրանց էլ, իրանց ամուսիններին էլ։ Սա այսօրվա մեր դժբախտ իրականությունն է։ Որովհետև դու քո կնոջ խոսքը լսեցիր, ասում Ադամին, այն ծառից կերար, որի համար պատվիրեցի քեզ, չուտես դրանից, երկիրը քու պատճառով անիծյալ լինի, կյանքի բոլոր օրերի մեջ նեղությունը ուտես, փուշտ ատած բուսնի քեզ, դաշտի խոտը ուտես, երեսիդ քրդինքով ուտես քո հացը, մինչև գետինը դառնալը ուրկի առնվեցար, քանզի հող էիր դու ու հող պիտի դառնաս։ Աշխարհում մտավ մահը, և մարդը չգիտեր ինչ էր մահը։ Երբ որ մենք փոքր էինք, գնում էինք այդ սարերը, ուսանող ժամանակները, ախմախ բաներ էինք անում, մի ախմախություն ձեզ պատմեմ, ասես փոքր քար վերցնում էինք, գցում էինք ձորը, ոնց բացատրեմ ինչ էր կատարվում, այդ ձորերում քիչ մարդիկ են, երևի քիչ այդպես ախմախ մարդիկ են անցել, քարկցող քիչը էլի, այդ որ գցում ենք, այդ քարը խաթում էր ուրիշ քարերի, և հազարավոր քարեր այսպես խռալով գնում էին ձորը, մենք տեսնում ենք, ինչ արևոր, ինչ, այնչ որ միրկակ էր էլի, ոչ, այդ չի արե, Աստծո պատվիրանը խախտեց, և դրա արդյունքը մի քանի օր հետո, մի քանի տարի հետո տեսնում ենք շատ վատ բան,
Այդ քրալո քարերը լցվեցին ձորը։ Այս Եվայի Ադամի առաջի երեխեքից մեկը մյուսին սպանեց։ Մեղքը սարսափելի բան է։ Մենք մի օր մեր երեխուն ասինք, հլը մի հատ նստի, խոսանք։ Ասեց, մեկ ու կես րոպե կարաս հետս խոսաս։ Ասե խոսաց, ես մեկ ու կես րոպեն բարև կարամ ասեմ, միտքս չեմ կարա արտահայտեմ։ Վատ է ինչ էր, ես որ ես բանը պատմեցի մեր քույրերից մեկին, ասեցի իմ երեխեքն էլ են ասեց, չեն կարամ լսեն։ Ես ուրիշ բան եմ խոսում, իրանք ուրիշ բան։ Կարճ կապի, գոռում, ճղում, թողում գնում են։ Ես է։ Ով է մեղավոր, մենք ենք մեղավոր։ Այդ ինչ ընտանիքը, այդ ինչ երեխեք ենք դաստիարակել, որ մի րոպե չեն կարող ես լսեն։ Անհամբեր, մեղվային, քայքայված ու մեղավորը մենք ենք։ Շատ կարևոր է, որ ես ամեն բաների մեջ ուրիշներին մեղադրելուց առաջ մենք մեզ մեղադրենք։ Այս վերջերս այդ կասետ էինք բաժանում, որտեղ գրված էր, որ այդ կոմպյուտերային խաղերը ոնց են քայքայում մարդու ճղերը և տելևիզոր շատ նայելը։ Չեմ անում, ունեցել եք, թե չէ, այստեղ շատ այդպես հետաքրքիր ֆիլմ կա։ Մի հատ քարոզիչ դատի է տվել Դիսնեյ ֆիլմերի ստուդիային, և դատը շահել էր, որ ապացուցել էր 10 տարի դատ էր, փաստաբան էր բռնել, որ ահռելի գումարներ ամբողջ քրիստոնյաները օգնել են սրան, 10 տարի քանի դատական նիստեր են եղել, պատկերացրեք, վերջում դատարանը քթել է, որ այդ ֆիլմերը երեխեքին իրոք վնասեն։ Մեզ ֆիլմերից մեկը տվեցինք մեր եղբայրներին, այսօր ստեչի պատմեմ։ Ուրեմն սրա մեծ տղեն գնում այդ կոմպյուտերի մեջ, ինչ տենց խաղեր կան ջնջում է։ Իրա փոքր երեխի ախպերներին արգելում է հեռուստացույց ու այդ խաղեր նայել է։ Սրանք ասում է, ձեզ վնաս է, ուրեմն փոխանակ մաման, պապան դաստիարակեն, այս տղեն այդ շեֆությունը վերցնում է իր վրա։ Ասում են, բականելուց առաջ ի՞նչ անենք։ Ասում է, ես գիտեմ ինչ անենք, այսօր կանենք կտենակ, ի՞նչ արեք, գիտեք, հավաքել է սրանց, ավետարան է կարդացեք, բոլոր նախոտքեն արել, ասում դե հանգիստ քնեք, կարևոր ինքը մի երկու տարով է դրանցից մեծ, հա, չեն կարող դեմը թպրտան ու ֆռսնեն ու խաբեն, բայց մեր ծնողները, մեր մաման, պապաները, այս բաները չեն կարող անեն, ինչի, մենք չենք հավատում չարին։ Ասին, ոց այլի խոսում, այլը մի հատ ուտենք տենանք։ Այսօր ես բաները ավարտելուց առաջ մի հետաքրքիր բան եմ ուզում պատմեմ։ Այս պատրանքը օծի բերած, այսօր բոլոր մարդկանց կա, բոլոր մարդիկ մտածում են, ես իմ վրա եմ ասում, չմտածեք ձեր վրա։ Այսօր փոքր էի, ասում եմ, հերս մերս չեն հասկանում, ես որ մեծանամ, սենց կանեմ, նենց կանեմ, նենց կանեմ, և կարծես ես պատրանքը, ես խաբեությունը ոցի բերած իմ մեջ էր լներ, որ ես սենց կանեմ, լավ կլնի, աստվածների նման կլինենք, մենք կարանք շատ բան հասկանանք ու չունենք, և մենք ընգնում ենք սատանայի թակարդը, ես այդպես այդ թակարդներ չեմ անում, ես տեսել եք, թե չէ, ուրեմն այդ արջերի համար սենց երկաթե բաներ են, որ կապում են ծառերին կամ քարերին մեծ, իսկ բաները չրխ բռնում է ոտքը ու խփում, կարա վնասի, կարա չէ, բայց արջը իշքան ուժեղ է, չէ, այդպես դուրս չի կարա գար։ Մենք մեզ կցում ենք տարբեր տեսակի փոսերի մեջ, այն օրը մեկը ինձ ասում էր, ոնց կգնահատես այսօրվա մեր կյանքը, ասի երկու բանի մեջ, լուսավորիչը մենակ փոսի մեջ էր ընկել, 13 տարի մնաց և աղոտք էր անում Սուրբ Հոգիով, և այդ մութ տեղը օրհնություն եղավ ամբողջ Հայաստանը վերափոխվեց։ Այսօր մենք համ փոսի մեջ ենք, համ փոսի մեջի կեղտի մեջ, և մենք
Ուրախ զվարճ շարունակում ենք մեղքի ժամանակավոր զվարճությունը վայելելը։ Ավարտելով ուզում եմ միշտ հիշացնեմ, երբ որ Աստված մարդուն ստեղծեց, մի բան ասեց, ասեց եկեք մեր պատկերով ու նմանությամբ մարդ ստեղծենք, ում ասեց, Աստված կանչեց օգնության Սուրբ Երրորդությունը, ուրեմն մարդը Սուրբ Երրորդության նման ստեղծված մեկը նա, շատ կարևոր է մարդը, բայց մեղքի պատճառով այս անասնական մեր բնությունը ղեկավար է այսօր դառել, այ մարդուն սպանում են, այս բանտերից հիշում եմ 91 թվականին Գորիսի բանտում մի մարդ ապաշխարեց, գնաց է արտասահմանից մի հատ տուրիստ էր, սպանել որ թալանի, գիտես տուրիստի մոտ ինչքան փողեր եղել, մի դոլար, մտե տեսեց քիչ մարդը տեղ չունի քնելու, արա հատակին ա քնել, մեղքը էսը, մենք իրար կարանք ուտենք, ես էլ հելը ոչինչ, մենք մեզ կարանք ուտենք, օրինակ, երեք հեռուստացույցով հաղորդում էր ծխելու մասին, այդ հաղորդավարն ասում է, համարյա, ես Ռուսաստանում բոլորը գիտեն, որ ծխողների 10 անգամ շատ թոքի քաղցկեղ են ունենա, պատմում ա, էլի մարդը, բայց ասում է, ավելի են ծխում, զարգացել են, հա, բայց ինչի համար, մեր չիմանալու կոչվում ա մեր, մենք անունները չէ պատի փոխենք սրանց, մենք մի հատ հարևան ունենք, այդ մեր ամբողջ շենքը, որ ստեղ ապրում ենք, այս բոլոր շենքերը, որ կա հին, էլ էս 3 հարգանի 4, սրանք կոչվում են Կիրովի շենք, կոչվում ա երրորդ մաս, այստեղ եղած այս բոլոր շենքերը կոչվում ա երրորդ մաս, ա Կաուչուկի շենքեր, ուրեմն այդ սպիրտ են ստանում, վրեն հատուկ գրած է, այս սպիրտից որ խմես կքոռանաս, ոնց գրած է եղել, ռուսերեն ա գրած, փոխել են հայերեն, էն էլ ա եղել, էն էլ ա եղել, դու մտածում ես մարդիկ չեն խմի, խմե ու քանի հոգի կորացել, այսօր որ աղտերով գալիս ենք, այդ մեկին տեսան, կուրացել էր, խմել էր, դու մտածում ես, ես ինչ ա, ինքը այդ պատրանքի աշխարհն ա, ուզում ա լավ լինի իրան, սա սատանայի խաբեությունն ա, որպեսի մենք Աստծո շնորհքից ընկնենք, այսօր Աստված մեզ մկրտության միջոցով, մկրտության ուխտի միջոցով մեզ վերականգնել է այդ շնորհի մեջ, մենք չենք կարող ասենք, Ադամ, էդ ինչ արիր, մեզ էս ցեխը կցեցիր, այսօր մենք ենք մեզ էս ցեխը կցողները, ճիշտ Ադամը ինչ որ արել ա, մենք էլ ենք երբեմն անում, ես էս բանը վերջացնելուց մի կարևոր կետ ուզում եմ ձեզ համար շեշտեմ, մեր ազգը ավելի վատ վիճակում ա, քան երբևէ ուրիշ ազգերը, ուրեմն Մոսկվայում էսենց նստարաններ էին դրած այգում, մի լիքը տենում ես ամեն ազգի կան, մեգր, մեգր, ասենց տենում են, գրացա ձեր չտալ ներկացա, գրացա էլ ռուսերեն գրացա, սաղ կարդում են, հավատացեք, էսի անկեղծ եմ ասում, այդքան ժողովուրդ ոչ մեկը չի գնացել ձեր տա, բացի մեր հայրից, գնացը ձերըն տվե, նա է տեսեն ներկա, բա ինչ անեմ, ինչ պտի անեց, թաշկինակը պտի անի մակրի, խո չի տնի կսի շորերի մեջ, ինչի, լկտի են, լկտի, անվաղջ են, անվարիշտ են, և ես պանը, ես անվախությունը, մեզ կարա անվախություն բերի դժողքի ու հավիտենական տանջանքի հանդեր, մեր մարիքույրը որ կար, իրանք շատ էին պատմում, մենք էլ հետները քանի հարուրների մահամերց հիվանդների էինք այցելում, համար տասմ էինք, ապաշխարի գնում ես արդեն, դու չես իմանում, որ գնում ես, ոմանք ապաշխարում էինք, արդեն գալի, ոմանք չէ,
Ես քույրերից մեկը կանչում, ամուսնու համար աղոտ քանելու հեշ չեմ մոռանում այդ պատմությունը, ես նոր էի դարձեկի, դրա համար հիշում եմ։ Ասում է, գոռում ճովում այդ մարդը, բաներ է գնում, ասում է, ինձ մի տարի գոռում ճովում, ու ինչ տանում են, էլ արդեն տանում են, սրանք սկսում են աղոտ քանել, այդ պատարակից էին շատ կարդում շամերգության աղոտքները, ասում է, ասես, մեկ էլ, չեմ ան, հիշում ես դու այդ պատմությունը, ասում է, դրա լեզուն դուս եկավ, համար տասիք, իսկան լեզու մարդում որ դուց, իսկան շատ երկար, գիտես ինչա, հավիտենականության հետ խաղ չես կարանես, դու մատովդ կարաս դու գես ներկը, բայց հավիտենականությունը աստծուն ստուգել պետք չի, մենք այս սկզբունքներով պետք է շարժվենք աստծո փրկությունը, ողորմությունը գրավելով աստծո փառքը պիտի պատմենք։ Ավարտեցի ես քարոզը, բայց սրտիս մեջ մի հատ դարդ ունեմ, ցավ, այսօր մեր ժողովուրդը ոնց որ թե աստծո պատկեր նմանություն չունենա, մենք շատ ենք հեռացել, քրիստոնեությունը մեր համար մի հատ հեքիաթ է, եւ աշխարհն այդ ձևի գնում այսօր, աշխարհը իր սկզբունքներն ունի, որ կարծես հեռացնում է մարդկանցից, մենք շատ ենք ուզում, որ ուրիշների մասին ստեղ խոսքը չի, մեր քրիստոնյաները, Քրիստոսի անունը իրանց վերցրողները փոխվեն, վերափոխվեն, անկեղծ սրտով զղջալով Տիրոջը ասեն, իմ Տեր ու իմ Աստված, իմ Փրկիչ, օգնի ինձ բարին խորհելու, խոսելու քո առջև ամեն ժամ, ամեն։